Բարի լույս բոլորին, մեր ընտանիքում կարևոր իրադարձություն է եղել, որի մասին անպայման ուզում եմ ձեզ հետ կիսվեմ։ Ընկերներս, Էլիզը, մեր Էլիզը տեղափոխվել է առանձին ապրելու, դա իր որոշումն է եղել, այսպես ասած, ինչպես ինքն ասեց, իր կյանքում նոր փուլ, նոր մարտահրավերի ժամանակաշրջան է, որտեղ եկել է ինչ-որ մի հատ կետ, որտեղից հետո ինքը ուզում է ինքնուրույն դառնալ։ Երևի դուք էլ մեր հետ համաձայն կլինեք, որ թե ես, թե կինս, թե մեր ամբողջ ընտանիքը մեր մաքսիմումը ինչքան որ կարողացել ենք, հնարավոր է որ մի բան են, ասում են, ինչ-որ բան են արած չլինենք, բայց մեր մաքսիմումն արել ենք, որպեսզի բերենք հենց այն կետին, որ Էլիզը, մասնավորապես Էլիզը հնարավորություն ունենա իր առանձին կյանքը սկսելու, որպեսզի սենց ավելի ճիշտ հասկանաք, այսպես ասած, այս պահից սկսած, ոնց որ մենք մեր ընտանեկան այս պատմության մի շատ գեղեցիկ հատված ավարտվում է նոր սկզբի համար, այսինքն սա ավարտ չի, սա իրականում սկիզբ է, որը, բայց ինչ որ ձևով ավարտվում է։ Բոլոր ծնողները կհասկանան, որ դժվար փուլ է, մեզ համար է նաև մի փոքր ինքը սենց շատ կայծակնային արագությամբ որոշում ա եղել Էլիզի մոտ, բայց մենք, ինչպես իրեն ասել ենք, ամեն հարցում իր կողքին ենք, կփորձենք ամեն հարցում աջակցենք եւ ինչպես ինքը ասաց, այս մարտահրավերը շատ լուրջ մարտահրավեր է իր կյանքում, մենք հուսով ենք, որ իր մոտ ամեն ինչ կհաջողվի, ու մենք ամեն ինչ կանենք համար, որ իրեն օգնենք։